Դերասանուհի Սոֆյա Պողոսյանը եւ իր ամուսինը դերասան Աշոտ Տեր-Մաթևոսյանը այս օրերին եւս իրենց հանգիստ են անցկացնում հեքիաթային Բալիում։ Հիշեցնենք, որ Սոֆյայի քույրը Մայա նույնպես գտնվում է Բալիում ամուսնու հետ միասին։ Սոֆյան նոր գեղեցիկ եւ ջերմ լուսանկարներ է հրապարակել իր Instagram-յան էջում։ Լուսանկարներում նա եւ Աշոտը գրկախառնված համբուրվում են։ Քեզ հետ ամեն տեղ դրախտ է։ Լուսանկարին կից գրել է Սոֆյան խոսքն ուղղելով սիրելի ամուսնուն։